Բարի երեկո եւ բարի գալուստ երկիրն այսօրի հյուրասրահ տաղավարում տեսակապի միջոցով իմ զրուցակիցն է Լիբանանից ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանթարյանը։ Բարի երեկո, շնորհակալություն մեր խնդրանքը չմերժելու համար, պարոն Գանթարյան, նախ ինչպե՞ս եք։ Բարի երեկո, պարկասո, ողջ եմ։ Իրադրությունը Լիբանանում այսօրերին ինչպիսին է։ Իրավիճակը ծանր է, դեռևս ժողովուրդը զորմայթյունի շոկից դագից դուրս չի եկել։ Իհարկե ամենուր դագավին քանդված բնակարաններ, գործարաններ, կենտրոններ, սակայն միաժամանակ նաև քանդող քայլերով վերսկսվում են վերաշինարարական աշխատանքները։ Իհարկե, այսինքն հոգեցնցումի բաժինը ևս կա, եւ անհերանգար վիճակը, քաղաքական անորոշությունը, քաոսային նախադրյալները անորոշության ընդհանուր մտնոլորտ են ստեղծել ժողովրդի համար, բայց միաժամանակ իհարկե ջանքը գանք չի արել, միտի շարունակվի, չնայած որ տվյալները շատ հուսադրիչ չեն այս վայրերությամբ, այնուամենայնիվ գա որոշակի գանք այս բոլորից դուրս գալու, վերակազմակերպվելու եւ ամենայն դեպս մեր հավաքական ջանքը շարունակելու առումով։ Պարոն Գանթարյան, պայթյունի հետևանքները դեռ ամբողջությամբ չգնահատած, Լիբանանում սկսվեցին ողոքի ցույցերը եւ լիբանացիները պահանջում էին կառավարության հրաժարականը։ Ի վերջո նախորդի երեկոյան Լիբանանի արդեն նախկին վարչապետը հայտարարեց, որ կառավարությունը հրաժարական է ներկայացնում։ Ինչ իրավիճակ է քաղաքական դաշտում այս պահին Լիբանանում եւ ինչ ակնկալիքներ կան։ Հիդակ, ուրեմն նախքան բայթյունը, նախքան նույնիսկ կորոնավիրուսի դակնաբը, իսկ քաղաքացիական անհնազանդության շարժումը, որ ծայրեր արել ժողովրդային շարժումը, փոխարգու զանգվածի պահանջները, չնայած որ իրենց անունից խոսող լիազոր մարմին խորհուրդ գոյություն չուներ, բայց այդ բոլոր պահանջները, եթե իմի խմբվեին, նկատի ունենա, պետք է ունենայինք, որ հետևյալ փուլ առ փուլ պահանջների խնդիրներ, նախորդ գործող կառավարության հրաժարականի պահանջ, հետո ՍԵՄ կառավարության գազմություն, տեխնոկրատներ, անգուսակցականներ, եւ պետք է նկատել, որ այդ պահանջները ուրեմն հանգրվան առ հանգրվան իրականացվեցին, կառավարությունը հրաժարական տվեց, որին հաջորդեցին խորհրդակցություններ, եւ այդ խորհրդակցությունների իբրև արդյունք ձևավորվեց անգուսակցականների բաղկացած ՍԵՄ կառավարություն, կարելի է ասել, որ համախառն, թե տեխնոկրատ, թե ուրեմն դարկավիճակով անգուսակցական, բայց ի վերջո նաև Լիբանանը համայնքային համագարկի վրա գարուցված երկիր է, եւ համայնքներում գործող գլխավոր ուսակցությունների առաջատրած տեխնազուներից բաղկացած ուրեմն կառավարություն։ Չնայած լիարժեք չեր իրականացվել ուրեմն հասարակության կամ ասենք փողոքների պահանջը, այնուամենայնիվ մի քայլ զիջում էր դա։ Ուրեմն եւ կառավարությունը հրաժարական էր տվել, եւ ՍԵՄ էր կառավարությունը ըստ պահանջների, եւ գիսա տեխնոկրատ, գիսա քաղաքական ծեվաչափով կառավարությունը։ Բայց նաեւ նկատելի էր, որ սոցիալական հարցերով, քաղաքացիական խնդիրներով սկսած այդ զանգվածային փողոքները հետս հետե վերափոխվում էին դեպի քաղաքական առաջադրանքներ, եւ քաղաքական առաջադրանքների ամենահիմնական մեծ օրակարգը համագարկային փոփոխություններ, այն առումով, որ առաջադրվում էր միջհամայնքային համագարկից անցում կատարել դեպի քաղաքացիական բերություն։ Սա իր հերթին ենթադրում էր հիմնականում քաղաքական գուսակցական դաշտի չեզոքացում, որովհետեւ համայնքային գուսակցականը այստեղ Լիբանանյան դրվածքը նկատի ունենալով այնքան ընդելուզված համադեղ էր գնում, որ համայնքի ներկայացվածությունը բնականաբար համայնքում տարբեր համայնքներում գործող ամենահիմնական ուսակցությունների առաջատրած տեխնազուներով էր լինում։ Ուրեմն ուզում եմ ասել, որ այս անցումը շատ կարևոր էր վերլուծական հայացքով, որ այդ բոլոր արդարացի
սոցիալական եւ քաղաքացիական խնդիրները դեպի քաղաքական ուրեմն բնույթ էին ստանում։ Եվ գիտեք, նաև այդ վերջին շրջանին սկսել էր հնչել արդահերթ խորտանական ընդդիմների պահանջը, ինչը հիմա արդեն բարձրացնվում է, եւ եթե նկատեք, ողքի ակցիաները հիմնականում ուղղված են նաև ազգային ժողովին, այսինքն գարավարությունը, գործող գարավարությունը հրաժարական է տվել, հիմա պահանջում են նաև խորտարանի լուծարումը, եւ այստեղ ուրեմն արդահերթ խորտանական ընդդիմների բահանջկը հետս հետ է նաև հասարակական հնչեղություն է ստանում։ Կան պատգամավորներ, որոնք հրաժարվել են իրենց պատգամավորական մանդատից, բայց իհարկե գա սահմանադրական ընդհացակարգ եւ խորհրդարանը չի կարող լուծարվել կամ ինքնա լուծարվել, եթե խորհրդարանը պահանջում է պատգամավորների գեսը չհրաժարվեն։ Ուրեմն իրավագարկը դեռևս դեսանելի չէ, որովհետեւ բացի ինքնալուծարման հնարավորության այս պահի դրությամբ կետ դեսանելի չլինելուն, թե ոչինչ չի պասարվում, պետք է նաև մշակվի ընդրական օրինակից, որի հիման վրա օրենքը որտեգրվի ընդրական եւ որի հիման վրա կայանան արդահերթ խորհրդանական ընդդիմները։ Իսկ այս բոլորը լիբանանյան յուրահատկություններին, քաղաքական մշակույթին ծանոթ մարդուն համար բավական չասեմ ռեալ չի տվում, բայց այնուամենայնիվ ներկա պայմանները նկատի ունենալով դժվար իրականանալի համակրվան է։ Ողողի ցույցերը շարունակվում են այս ընթացքում։ Պետք է համագողմանի օրեն համախոհություն կունան կոյանա, կոնսենսուս կոյանա համալիբանյան մագարտակի վրա, որպեսզի նաև մշակվի ինդրական օրինակից։ Ողոքի ցույցերը շարունակվում են այս ընթացքում Լիբանանում, թե մի փոքր հանդարտվել են կառավարության հրաժարականից հետո։ Ողոքի ցույցերը շատ ավելի սահմանապակ, շատ ավելի լոկալացված թույլտոն շարունակվում են, լայնածավալ չեն տարբեր հանգամանքներով, իհարկե կորոնավիրուսի պատճառով հավաքվելու, համախմբվելու արգելքները եւ մարդկանց որոշակի գիտակցումը, որ չի կարելի մարտաշատ համախմբվել, որովհետև նաև վերջերս նաև վերստին գլուխացել կորոնավիրուսը Լիբանանում։ Եվ երկրորդ իհարկե Բայթյունի անմիջական հետևանքները, որտեղ մարդիկ դեռ շոկի տակ են, մարդիկ վախեցած են, չգիտեն թե ինչ է կատարվելու հետագա օրերին։ Այնուամենայնիվ սահմանապակ տվով բողոքի ակցիաներ, որում նաև բռնարարքներ, իրավաբան մարմինների հետ բախումներ, այդ բոլորը արձանագրվում են։ Եթե խոսենք Պարենի մասին, Պարենի հետ կապված խնդիր այսօր ունի Լիբանանը, թե ոչ։ Բնականաբար, որովհետև հիմնականում արդակին այդ աշխարհի այդ արևդուրը նավահանգիստի միջոցով, գիտեք, նաև կորոնավիրուսի պատճառով թռիչքները շատ նորմալ չեն աշխատում, բոլոր ուղություններով չէ որ աշխատում են, չնայած նաև ամրանկաշրջանառության համար արգելապահված չէ օտանավագահի գործարկումը։ Այնուամենայնիվ հիմնական արևդուրը մեծածավալ նավահանգիստի ճամփով էր, գա այլընտրանկային նավահանգիստներ Տրիպոլիի եւ այլն, բայց լիարժեք չեն կարողանում բավարարել ուրեմն ամբողջ ժողովրդի մանշները, բայց առ այս պահը հիմնական Բարենի դակնապներ դեռևս չեն հսկացվում, որովհետև նաև կան օժանդակություններ, կան նաև հայտարարություններ հազարավոր ֆոնաներով ծորենի ուղարկման, որտեղ այնտեղ բայթեցված շտեմարանի հետ նաև առնչված էր հացահատիկների կենտրոնը եւ այն եւ այն։ Ուզում եմ ասել, որ բնական է, Բայթյունից հետո բնական է ֆինանսական դակնաբի առընթեր, բնական է նաև նավահանգիստի ավերվազության իբրեւարտյուն բարենային խնդիրներ ստեղծվեն, բայց ուրեմն թերևս շուգայում սուր դակնապներ չկան եւ այնուամենայնիվ միջազգային աջակցությունը եւ այդ աջակցության հետագա ուրեմն առումով կատարվող հայտարարությունները տարբեր երկրներից ուրեմն խոճապայ մտնոլորտ չեն ստեղծել Լիբանանում։
Պետք է ասել նաև, որ շատ հետաքրքիր երևույթ է, եթե քաղաքական դիտարկում անենք, այն բոլոր երկրները, որոնք քաղաքական տնտեսվաճառներով դարազաշրջանի նկատմամբ իրենց կիրառած քաղաքականությամբ գլխավոր խաղացողները, որոնք շրջափակել էին Լիբանանը ֆինանսապես և տնտեսապես, որի արդյունքն է նաև այս ճգնաժամը, նույն երկրները հերթագրվում են, ուրեմն, աջակցություններ, մարդասիրական, հումանիտար օժանդակություններ հասցնելու Լիբանան։ Ուրեմն, սա նաև քաղաքական ընդհարմանությամբ ընկալվում է իբրև բաշխման օղակների թույլատրություն կամ քաղաքական ապահովագրության գործընթացի մեկնարկ։ Հայաստանից ստացված օգնության մասին կուզենայի մի փոքր խոսենք, արդեն երրորդ ինքնաթիռն է բեռնված հասել Լիբանան։ Մի փոքր այս մասին։ Գարձում եմ օրինաչափ է, ողջունելի է, որ Բաշխարական Երևանը ևս ուրեմն այլ պետությունների առընտ էր, իբրև բարեկամ երկիր, նման օժանդակություն իրականացուց։ Եվ այստեղ երկու ուղղությամբ է, նախ Երևան-Բեյրութ միջ պետական հարաբերությունները նկատի ունենալով և Լիբանանցի ժողովրդին հասնելու առումով ընդառաջ, և երկրորդ բնականաբար Բեյրության համայնքի նաև դրամատրվելիք օժանդակությունները։ Երեք թրիչք նախատեսված էր, երկուսը իրականացել է, երրորդը այսօր երեկոյան իրականանա։ Ուզում եմ ասել, որ դա հոպարոյա հոգեպանական առումով ևս և Լիբանանցի ժողովրդի վրա և նաև բնականաբար համայնքի վրա դրական ասերություն է ունեցել, որ Հայաստանը ևս մարդասիրական օժանդակություն է ցուցաբերում Լիբանանին։ Սփյուռքի գործերով հանձնակատար Զարե Սինանյանը նույնպես ժամանել էր Լիբանան, հանդիպումներ է ունեցել, մի փոքր այս մասին։ Այո, ուրեմն Զարե Սինանյանի գլխավորած պատվիրակությունը այստեղ հանդիպումներ ունեցավ և Արամ Գատողոսի և Արան Վանոտյան մյուս կենտրոնների հետ, երեք կուսակցությունների հետ, այսօր Փարեսիրական միությունների հետ, փաստահավաք առաքելություն են նաև, բացի օժանդակություններ դրամատրելուց, նաև հատուկ հանդիպում նախատեսված էր մամուլի ներկայացուցիչների հետ, որտեղ նաև քննարկվեցին այս առաքելության նպատակները, իրացությունների հավանական զարգացման ցենարները, այդ բոլորի մեջ նաև համագարկված աշխատելու ուրեմն բոլոր ուղիները։ Կարծում եմ, այսը հակեցած էր նման ուրեմն իրազեկվազության դերեկահավաքի, պաստահավաքի առաքելությամբ։ Արդյոք գոհացրեց Լիբանանը հայերին Զարե Սինանյանի այցը և կարողացան իրենց ուզող հարցերը Հայաստանի ներկայացուցչին ուղել։ Գիտեք, ժողովրդային հանդիպում նախատեսված չէր, ընդառաջ գարույցների ներկայացուցիչների հետ էր, բայց նաև նախատեսված էր, որ ժողովրդային խավի որոշ ներկայացուցիչների հետ հանդիպում լիներ։ Գիտեք, ժողովուրդը բնականաբար երկու հիմնական ակնկալություն ունի, առաջինը անմիջականորեն իբրև իր բնակարանների վերանորոգությունը, իր ուրեմն նաև ապրած միջավայրի հայկական կենտրոնների վերանորոգումը, լինեն միութենական, կուսակցական, եկեղեցական կենտրոններ, հատկապես նաև երկարադև թրվածքով դնդեսական, ֆինանսական այս ձանր ճգնաժամից դուրս գալը և ուրեմն բնական է նաև, որ իր պետությունից, Հայաստանի պետությունից նաև ակնկալություններ ունենա, գա որոշակի ուրեմն հատված, որը նաև ուզում է գնալ Հայաստան և այդ ուղղությամբ ուրեմն հարց է տալիս, դերակցություններ ուզում, տեսփանությունը այս առումով լուսաբանում է, իբանչյալ հարգին ուրեմն օժանդակություններ է դրամատրում, սա համալիր ուրեմն ուղություններ ներառող իրավիճակ է և բանացևը այնպես է, որ համայնքը պիտի աշխատի վերականգնողական ուրեմն առաջադրանքներով, բայց մյուս դեպքում նաև յուրականչուր ճգնաժամի բերած արդահոսքի դեպքում փորձել ուղղորդել այդ արդահոսքը թևի Հայաստան և արդահոսքը վերածել ներհոսքի։
Օրեր առաջ, երբ կրկին մենք խոսում էինք Լիբանանից տեսակապի միջոցով, պայթյունից ընդամենը 1-2 օր անց, ես այս հարցը բարձրաձայնեցի, բայց այսօր ևս մեկ անգամ ուզում եմ այն հնչեցնել։ Շատ է խոսվում այն մասին, որ Լիբանանահայության շրջանում կան ներկայացուցիչներ, ովքեր ցանկանում են հաստատվել Հայաստանում։ Թվական տվյալներ դուք ունեք, քանիսն են նրանք, արդյոք խուճապ կան նրանց շրջանում և արդյոք Հայաստան տեղափոխվելու մեծ ցանկություն ունեն, թե ոչ։ Գիտեք, խուճապային իրավիճակ չէ, ճգնաժամային հանքրվանին արում է որոշակի արդարոսկի միտումներ։ Սա ոչ միան Լիբանանին է վերաբերում, այլ ընդհանրապես աշխարհակրական որևէ միջավայրում, որտեղ ճգնաժամ է, մոդիկ ուրեմն միջավայրերը նկատի ունենալով նման իրավիճակներ էր ստեղծվել Իրաքում, Սիրիայում, տարբեր երկրներում, հիմա ևս Լիբանանում, և սա բնական շատ դրամապանական երևույթ է կամ մղումները։ Ասեմ նաև, որ ուրեմն խուճապը չի գա, դա բարձ է, բայց արդահոսքի դեպքում գա նաև հնարավորությունների խնդիր։ Առաջին հնարավորություն այն է, որ մարդ, եթե ուզում է մշտապես տեղափոխվել ցանկացած վայր, պետք է այստեղ իր ուրեմն բնակարանը, աշխատատեղին, բոլորը վաճարի, բայց այս պայթրությամբ Լիբանանում արկ ու վաճարկ ընդհանրապես սարեսվել է։ Ուրեմն նման հնարավորությունների բացակայության դեպքում սա գազդե բնականաբար այդ գործընթացի վրա։ Այս բոլորով հանդերձ գան մարդիկ, ովքեր ուզում են թողել երկիրը, և ուրեմն առաջի հասցեն նաև այլ հնարավորությունների ցերկբերման իրականությունը նկատի ունենալով, որովհետև գդրուկ աջել էր այստեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացողների թիվը, իրենց ուրեմն հերանագարային դեսատաշտում արդեն Հայաստանի Հանրապետությունը հայտնվել էր գիզագետում մարդկանց ուրեմն աբակայի հերանգարի արումով, բազմաթիվ մարդիկ նաև բնակարաններ էին վերցրել Հայաստանից կամ տարբեր տրամադրներում հայաստանյան իրենց հաշիվներ էին բացել։ Ուզում եմ ասել, որ հայրենատարծության նախադրյալները արդեն իսկ ստեղծվել էին, և հիմա շատ բնական է, որ երբ մարդը քաղաքացիություն ունի, առաջի անգամ մտածե Հայաստան գնալու մասին։ Խուճապային երևույթ չկա, մասսայական զանգվածային երևույթ չկա, շատ բարձ է, որ ինչպես փորձեցի բացատրել, ճգնաժամային հանքրվանից հետո արդահոսքի միտումներ, նախադրյալներ լինեն, և այդ բոլորի մեջ նաև թեպի Հայաստան գնալ ցանկացողների որոշակի նկատելի թիվ գոյանա։ Այս բոլորը բնական երևույթներ են, և բանացևը, որ այստեղ համայնքի ներկայացուցիչները հայտարարում են, որ համայնքը ինքնավերակազմակերպման գործընթացի է, և համայնքը շարունակելու է իր ուրեմն համասփյուռքյան գործառույթները իրականացնել, այնուամենայնիվ, երբ մարդիկ ուզում են լքել Լիբանանը, այդ մարդիկ պետք է ունենան մեկ հասցե, և այդ հասցեն բնականաբար Հայաստանի Հանրապետությունը։ Բարի, նախորդին մենք նշեցինք Սևրի պայմանագրի 100-երորդ տարելիցը, և կուզենայի այս մասին խոսեիք, պայմանագրի կարևորության մասին, որ մինչ օրս այդ պայմանագիրը ոչ չեղարկված է, ոչ էլ կիրառված։ Այո, եթե պայմանները համեմատաբար լավ նորմալ լինեին, կարծում եմ ավելի մեծ հնչեղություն ունենար Սևրի պայմանագրի 100-ամյակը, և նրա զուգորդված անպայման նաև Ուիլսոնի իրավարար վճիրը, երկուսը չի կարելի անչադել, և երկուսի համադեղ ընկալումով է, որ այս բոլորը կստանա նաև իրավաքաղաքական, աժմիական շատ կարևոր նշանակություն։ Ասեմ նաև, որ ուրեմն թե Հանրապետության նախագահի և Հանրապետի արժևորումը Սևրի պայմանագրի շատ կարևոր շեշտադրումներ կներպակեին, հատկապես աժմիական նշանակություն տալու այդ բոլորին։ Ի վերջո, պետականությունը շարունակականություն է, և այստեղ անպայման պետք է հիշել, որ ուրեմն նախորդ նախագահը Ուիլսոնի Շիրիմի այցելության առիթով շատ կարևոր ուղերձ խղեց,
Եվ նաև խոսեցա, որ Սևրի պայմանագիրն ու Ուիլսոնի իրավարար վճիրը առ այսօր կշարունակեն պահել իրենց աշմիական նշանակությունը. Շատ կարևոր ուղերձ էր, որը նաև քաղաքական հստակ մեսիջներ էր բարունակում. Գար նաև անշուշտ ԱՅՈ-ց ասպանության հայրամյակի առիթով ընդունված համահայկական հրճակակիրը, որի հիմնադրույթների մեջ կարևորել էր և Սևրի պայմանագիրը և Ուիլսոնի իրավարար վճիրը. Ուրեմն այս բոլորի համահունչ շարունակությունը կարելի է նկատել և Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի և վարչապետ Փաշինյանի կարևոր ուղերձները, որոնք լրացման գարկով վերաշեշտեին այն կարևոր քաղաքական ուրեմն բովանդակություն և ոչ միայն քաղաքական, նաև իրավաքաղաքական նշանակություն ունեցող հիմնադրույթներ այս կարևոր պայմանագրին։ Հայաստանի ազգային ժողովի նախագահի գրառմանը ծանոթ եք։ Նաև որ այնտեղ շատ կարևոր ուրեմն հիմնադրույթ ներգայացված էր նաև վարչապետի կողմը, իբրև Սևրի պայմանագրի մեջ ամրագրված հիմնադրույթը մեկնաբանելով, որ դա ներառում է նաև ազգերի ինքնորոշման և իրավահավասարության սկզբունքը թերևս այն ժամանակ։ Ազգային ժողովի նախագահի ուղերձը կամ քրարումը կամ պաշտոնական համահունչ չէր ոչ Հանրապետության նախագահի, ոչ էլ վարչապետի, որովհետև այնտեղ ձևակերպումը, եզրափակումը իբրև ուրեմն միամիտ երազգոտություն կամ թղթի վրա մնացած ուրեմն ցանկություն, որ հայու հոգիները չերմացուցած եւ այլն, ոչ միան համահունչ չէր, գուցե նաեւ հակասական էր, եւ այդ առումով գիտեք, պետական մտածողությամբ պիտի այնպես անել, որ չհագասե երկրի օրենսդիր հաստատության կողմից ընչած ուղերձը երկրի գործադիր իշխանությունը ներկայացնող կամ սահմանության երկրի բերության գլուխը կանգնած ուրեմն թիվ 1 պաշտոնին հայտարարած ուղերձների բովանդակությանը, եւ այն նշումը, որ ես արեցի ուրեմն իրավահավասարության ասկերի և ասկերի ինքնորոշման իրավունքի, որը ճիշտ ձևով բանացեղվեր էր վարչապետի ուղերձի մեջ, դա նաև բնականաբար արդիական աշմիական նշանակություն ունի արցախյան հակամարտության առումով, և այսօր նաև կար ուրեմն արցականքումը Արցախի արտգործ նախարարության, որը ևս համահունչ էր նախագահի և վարչապետի ուղերձներին։ Ուրեմն ուզում եմ ասել, որ պետությունը ներկայացնող տարբեր հաստատությունների ղեկավարների հնչեցրած ուղերձներում նույն արժեկապանության կամ այս դեպքում իրավաքաղաքական նշանակություն ունեցող կարևորագույն պայմանագրի նկատմամբ պետք է շարունակեն համահունչ լինել իրար։ Կրկին վերադառնալով Լիբանան, կուզենայի անդրադառնայինք կրկին պայթյունի թեմային և վերջին թարմ տեղեկությունները ներկայացնենք նաև թվական պատկերներով, որքան զոհ կա անհետ կորածների, որոնողափրկարական աշխատանքները շարունակվում են արդյոք թե ոչ, և այս ընթացքում ինչ փուլում են գտնվում վերականգնողական աշխատանքները։ Անհետ կորածներ կան ցավոք դեռևս, հայկական իմաստով մեր ունեցած տեղեկություններով 12 զոհ, 250 վիրավորներից մի մասը արդեն դուրս է գրվել հիվանդանոցներից, չունենք տվյալներ դրանցից, ովքեր թերևս ձանր իրավիճակում են կամ ովքեր համեմատաբար ավելի թեթև են։ Վերականգնողական աշխատանքների առընթեր նաև մարդասիրական օժանդակությունները տարբեր բնույթի, տարբեր ձևաչափերի, միջազգային, դեղական շարունակվում են, և իսկ բնակարանների առումով նրանք, ովքեր ի վիճակի են իրենց բնակարանները վերանորոգելու, վերանորոգում են, նրանք, ովքեր աջակցության գարիք ունեն համայնքային տարբեր օժանդակության մարմիններ, ուրեմն միջոցները դրամատրում են։ Ուզում եմ ասել նաև, որ կյանքի է կոչվել Արամ Վեհապար Հայրավետի գոչին ընդառաջ ուրեմն միջկուսակցական, միջհարամանական, միջպարեսիրական ձևաչափով հատուկ խորուրդ մարմին անսախումբ, որի հիմնական գործառույթն է ուրեմն լիբանանահայության վերականգնումի աշխատանքը։
Հասկանալի է։ Այս ընթացքում ինչով են զբաղվում տեղի հայերը, քանի որ նշեցիք մեր հարցազրույցի սկզբում, որ գործարանները հիմնականում չեն աշխատում, աշխատատեղերը փակված են, շատերը իրենց բնակարանի վերականգնման հարցերով են զբաղված, օրվա ընթացքում ինչով են նրանք զբաղվում։ Իհարկե գնում են որոշները իրենց աշխատատեղիները, բայց նույն ուրեմն աշխատանքի զավալները չկան, շատ գրջատվել են, գործազրկությունը աննախընթաց ուրեմն մրցանիշեր է արձանագրում, բայց գիտեք դարօրինակ է, որ օդար արժույթը, ուրեմն լիբանանի հաշվին, ասենք դոլարը, որը շատ ոստումնային, թրիչկային բաներ բարձրացել էր, գայունացման միտումները դրսևորում, իհարկե խոսում ենք ոչ պաշտոնական սագերի կների մասին, շուկայի վրա գայունացման և գայունացումից դեպի ուրեմն նվազում, նման թիվեր են գրանցվում, դնդեսական, ֆինանսական հաշվում ես չունեմ, դրա մասնակետը չեմ, բայց նաև սա խոսում է օդար ուրեմն շրջանակներից, օժանդակությունների խոսքի մասին, կամ գուցե նաև բահանչարգի նվազեցման մինումների մասին, որովհետև երբ նամահանգիստը չի աշխատում, բնականաբար տրամային փոխանցումներ չկան, որպեսի ապրանքաշրջանառության կամ ներածման ուրեմն բադվերներ լինեն, տարբեր հանգամանքներ են, այնուամենայնիվ սա ևս նկատվում է։ Օրվա ընթացքում մեր նախորդ հարցազրույցի ընթացքում ես հարցրել եմ, գնում են աշխատատեղեր, բայց խանութները ավելի շուտ են փակվում և բնականաբար ընդհանուր դնդեսական իրավիճակի ցուցանիշներ են այդ բոլոր երևույթները, որի մասին խոսեցի։ Նախորդ մեր հարցազրույցի ընթացքում դուք նշել էիք, որ հիվանդանոցները լեփ-լեցուն են, այնտեղ շատ դեպքերում հնարավոր չէ օգնություն տրամադրել հա դիմողներին, արդյոք այդ վիճակը շարունակվում է, թե արդեն կարգավորվել է։ Մի քիչ կարգավորվել է, բայց շարունակում են մնալ քեր ձանրապերնված և դրա համար նաև թարմանադները, ընդ որում նաև հայկական թաղամասերում գտնվող միութենական թարմանադները որոշակի առումով իրականացնում են հիվանդանոցային գործառույթներ։ Շնորհակալություն ևս մեկ անգամ մեր խնդրանքը չմերժելու և մեր հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, տեսակապի միջոցով զրուցում էինք ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանթահարյանի հետ, մնացեք մեզ հետ։